Բարի գալուստ 21-րդ դար։ Այստեղ սեքսը անվճար է, իսկ սերը փողով։ Այստեղ ձեր հեռախոս կորցնելը ավելի ցավալի է, քան այսօր աղջիկները կուսություն կորցնելը։ Այստեղ թմրանյութի օգտագործումը նորաձևության մեջ է, իսկ եթե ոչ, ուրեմն դուք հնացած հայ եք։ Այստեղ տղամարդիկ խաբում են իրենց կանանց, իսկ կանայք եթե չեն խաբում, դա նրանից է, որ վախենում են մենակ մնալ։ Այստեղ ինտերնետային հարթակում լոգարանը դարձել է լուսանկարչական ստուդիա։ 21-րդ դար, երբ կանայք ավելի շատ վախենում են հղիությունից, քան ժանդախտից կամ միավից։ Այստեղ պիցցայի առաքումն ավելի արագ է հասնում, քան շտապ օգնությունը։ 21-րդ դար, որտեղ հագուստը որոշում է մարդու արժեքը, և փող ունենալն ավելի կարևոր է, քան ընկերներ կամ նույնիսկ ընտանիք ունենալը։ 21-րդ դար, որտեղ տղամարդիկ ցանկանում են հարաբերություններ ունենալ միմիայն առանց պարտավորությունների։ Այսօր սերը դարձել է պոռնո արվեստ, մարդիկ դրանցով են զբաղվում։ 21-րդ դարում ձեզ պարտադրեցին, որ դուք գոյատևելու եք այստեղ միայն այնքան ժամանակ, երբ խաղում եք ձեր մտքով, և դուք կկործանվեք, եթե կգործեք ձեր սրտով։ Բացիր աչքերդ, 21-րդ դար, աշխարհը ֆոտոշոփ չէ, մարդու հոգին էլ հեռախոս չէ։ Կոճակ սեղմելով երջանկությունը երբեք, երբեք չի հայտնվելու։